Երեկ ժամ 1-ից արդեն ադրբեջանական զորքերը հարձակումներ են սկսել հայկական դիրքերի ուղղությամբ եւ սկսվել են արյունալի բախումներ։ Իշխանասարի ուղղությամբ ինչ հարձակումներ են եղել եւ հիմնական այդ մարտերը որտեղ են ընթացել ձեռքբերումները։ Իշխանասար համայնքի տերիտորիան մոտ 2000 քառակուսի մետրը, մեր վարչական տարածքը։ Երեք բախումներ եղել է։ Մեր ժողովուրդը եւ մենք այսօր նստած մեր աշխատանքի վարում չենք տեսել, չենք նկատել։ Բայց լսելով իհարկե, մեր մյուս հատվածը Իշխանասար համայնքի հատվածը, Իշխանասար սարի փեշերի հատվածում ինչ որ ընդեղ բախումներ եղել է։ Բայց շատ քիչ, շատ քիչ։ Ժամը 6-ին դադարեցվել այդ կրակոցները, կրակոցները գյուղում էլ լսվել համայնքում։ Իսկ դրանց հետո վերջացել է։ Ու վերջ, գիշերը հանգիստ է եղել, գյուղը մնացել է նույն տեղում, ժողովուրդ իրա տեղում է, դպրոց աշխատել է իրա ժամով։ Մի խոսքով ինձ որպես ճիշտ ասող վարչական ղեկավար, ես չեմ տեսել այսօր մեր տերիտորիայում թուրք կամ թուրք առաջ գա, ես չեմ նկատել, չգիտեմ։ Ես այդ սարերը ես եղել եմ, 91 թվի պատերազմի մասնակից եմ եղել, եւ այսօր էլ չեմ տենում, այս սարերը գիտեմ որտեղ ինչ կա։ Այսօր թուրքը իրավունք չունի այս կողմից մտնի, էդ էլ եթե կա, երևի սա իրանց տեխնիկայով բանով հերվից կբացեն, էդ է, ուրիշ բան չունենք ասել։ Իսկ հիմնական բախումները Սյունիքի Սիսյանի որ հատվածն է, մեն եղել ձեր տեղեկությունը։ Հիմնական բախումներ նոր մի քիչ առաջ ասեցի, մեր Ուխտասարից աշկո դեպի Իշխանասար, դեպի Սևլիջ, այդ հատվածն է եղել։ Այդ բախումներ, տետևակի բախումներ, թե չեն այնպես ուրիշ ոչի բան, չի եղել, այս մեր հատվածում չի եղել, դեպի Ջերմուկի կողմը չի եղել։ Ասենք մեր համայնքներն այսօր ունենք, այս մասում ունենք 4 համայնք՝ Շաքինա, Իշխանասարնա, Աղիտունա եւ Նորավանը եւ Վաղուդին, 4 այս հատվածներում, այդ հատվածում բախումներն եղել այս մի փոքր։ Երեկվա այդ ժամը 1-ից մինչեւ 2-ից մինչեւ ժամը 6-ը։ Ու չի եղել։ Իսկ զոհերի վիրավորների մասին դուք ինչ տեղեկություններ ունեք։ Զոհեր, ստե ասմենի շուրջ, էլի լսելով, որ մեկն է եղել, վիրավոր չունենք, գերիվարված չունենք ստե։ Չունենք, գերինգացը չունենք ստե մեր հատվածում։ Զոհ նկատն եք Իշխանասարի բնակիչ։ Այո, Իշխանասարի բնակիչ էլ չունենք եւ Իշխանասարում, Իշխանասարի այդ փեշերում էլ չունենք։ Զոհ մի օքե ա եղել։ Այդ օրը ասացի Իշխանասարի փեշերում, Սարի փեշերում, ոչ թե յուղ։ Իսկ այդ բախումների ընթացքում, երբ որ արդեն ձայները լսվում էին, բնակչությունը ինչպես էր արձագանքում, արդյոք ձեզ զանգում են գալիս, ես տեսնում էին, թե ինչ տեղեկություն են ուզում ստանալ հիմնականում։ Հիմնականում մեր գյուղն օրինա, մեր գյուղը, ժողովուրդը լրիվ դուս եկած, դուս ճիշտ է։ Լսում ենք ձենը։ Գաղոբեսա կրակ է, մինամյոտ է եղել, ընդանոթ է եղել եւ այլ եւ այլ։ Բնականաբար որ սամայլոտ չի աշխատե, գրակ չի աշխատե, բայց ժողովուրդը ծուրական կանգնած լսում են, թե դի դմ-դմ եկավ սյո կրակոցներ։ Ուրիշ ոչի բան։ Իսկ ինչ եք կարծում, այս իրավիճակը ինչքան կշարունակվի դեռ, ինչ ակնկալիքներ ունեք։ Իրավիճակը դա արդեն կշարունակվի, եթե ասի պաշտպանության նախարարը։ Մենք չգիտենք այսօր պաշտպանության նախարարությունը կասի ինչ վիճակ է։ Կշարունակի թե չի շարունակի։ Մենք նստած ենք, չենք իմանա, երբ կշարունակվի, երբ չի շարունակի, կամ կլինի թե չի լինի։ Հա, շնորհակալ։ Բնականաբար ներողություն, բնականաբար միջանց կա ուզում, թուրքը մենք այդ բոլորս գիտենք, իսկ մենք պատրաստ չենք, այսօրվա մեր կարավարությունը պատրաստ չի ստորագրելու, որ այդ միջանց կտարես ենց ես։ Պրիտոն, որ կա Սիսյանով գնա, սա չի լնի, սա չլող, չլող, չստասող բանա, այսօրի մասը, եթե տարես ենք, Զանգեզուր չունենք, Զանգեզուրը պետի ձերներից լվանանք։ Իսկ տեղեկություններ ունեք, որքան է շնամի խորացել դեպի Հայաստանի տարածքները նախկինի համեմատ։ Այսօր նախկինի համեմատ լսել եմ ես երելի, որպես մի 40 կիլոմետր ինչ-որ մաս-մաս մտածը, մաս-մաս, մեր մոտ չկա, մեր տարածքում չկա, առաջ չեն եկել, նույն իրանց դիրքերում նստած են, 91 թվի ու մենք հանել ենք ես թուրքերին ես հատվածում, են նույն տեղը նստած են այսօր, առաջ չեն եկել, մեր մոտ չկա տես բան, իսկ եթե Սևլոջի կողմնա, Ջերմուկի կողմնա, իրանց իստիսույա կոշում, տակ ջուր, իրանց կողմնա չգիտեմ ես տեղը չեմ։